եկեղեցականի վեղարով հանդես եկող այս ստահակը ու իր աջակիցները որոշել էին Հայաստանի Հանրապետությունում տեռորիզմի միջոցով իշխանություն զավթել, որի համար պետք է օգտագործեին մի քանի գործիք։ Առաջինը ձևական փողոցային շարժում մոտ 500 հոգանոց, հետո մետաղական աստղիկների միջոցով պատահական մարդկանց մեքենաների ակերի ծակում, ոստիկանության, կառավարության շենքերի վրա հրարձակող ինչ-որ միջոցներով կրակի բացում, 25 հոգանոց 100, 200, 300, չեմ սխալվում, նույնիսկ 500 խմբերի կազմում, որոնք պետք է հաշվի արդար տեսնեին իշխանության ներկայացուցիչների հետ, ամբողջ հանրապետությունում համացանցի անջատում, շատ կարևոր դրվագ՝ էլեկտրամատակարարման անջատում ոստիկանության եւ մնացած շինություններում, հանրապետությունը ներգրավել տեռորի մեջ, հասնել ինչ-որ մի գործողության, այդ 25 հոգանոց ջարդարար խմբերը, որոնց կազմում կային նաև ղարաբաղցիներ, պետքա ջարդեին, սպանեին ու մեռցնեին մարդկանց, այս ստահակներն էլ այդ ընթացքում պետքա գային իշխանության, հետո էլ արդեն պատերի տակ մարդ պիտի գյուլեին։ Հիմա կգնաք ու արևի լույսը ճաղավանդակի հետևից կտենաք, այսինքն ճաղավանդակային զագար կընդունեք տարիներ շարունակ ու նոր կիմանաք, թե ինչ է նշանակում տեռորիզմ բերել Հայաստանի քաղաքական դաշտ։ Մի անգամ եք հաջողել հոկտեմբերի 27-ին ձեր էժան տերերի հետ, ու էլ երբեք չեք հաջողել։ Կորելու եք հավիտյանս։